Ուրեմն հարցս վերաբերում է արտաքին քաղաքական օրակարգային հարցերից ամենակարևորին Արցախի հիմնախնդրին։ Ձեր նախընտրական ծրագրում Արցախի հիմնախնդիր այս բաժնում մի այսպիսի ձևակերպում կա։ Նշվում է, որ հետպատերազմյան իրավիճակում ընդհանուր գծերով եմ ներկայացնում անհրաժեշտ աշխատանքներ իրականացնելու խիստ անհրաժեշտություն կա եւ դրանով պայմանավորված քայլեր են ձեռնարկվելու ինչպես Արցախի հետ, Արցախի իշխանությունների հետ փոխգործակցությունը առավել խորացնելու եւ ինչը ենթադրում է նաեւ Արցախի հետ նոր ձևաչափերի ստեղծում։ Այս հարցը իմ համար կարևոր է երկու տեսանկյունից։ Առաջինը ցանկանում էի հարցնել դուք ինչպիսին է ձեր պատկերացումները այս հարցում, այդ համագործակցության խորացման ինչ նոր ֆորմատներ եք տեսնում, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք որպես այդպիսի ֆորմատ առաջարկել էինք օրինակ Արցախի հարցով մշտական հանձնաժողովի ստեղծում, որը ձեր խմբակցության կողմից մերժվեց, վկայակոչվելով օրինակ միջպառլամենտական ձևաչափով համագործակցությունը, նշվում էր, որ դրա կարիքը չկա, որտեղ այլ ֆորմատ կա, բայց ձեր նախընտրական ծրագրում էլ է այս մասին ամրագրում նշված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Աբրահամյան հարցի համար։ Ըստ էության դուք տեղեկ եք, որ հետպատերազմյան ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության կողմից աննախադեպ ֆինանսական աջակցություն է տրամադրվել եւ շարունակ տրամադրվում Արցախի Հանրապետությանը, այդ թվերին վստահաբար դուք եւս ծանոթ եք, եւ Հայաստան-Արցախ համագործակցության խորացումը եւ նոր մակարդակի վերհանումը ենթադրում է այդ թվում նաեւ ֆինանսական աջակցության նոր սանդղակների սահմանումը, որպես համեմատություն, ես այս մասին, եթե չեմ սխալվում, վարչապետը իր հետընտրական համապետական հանրավակի ժամանակ այդ թիվը հնչեցրել է, այն ծավալը ֆինանսական աջակցության, որը որ տրամադրվել է Արցախին վերջին այս ծրագրերի շրջանակներում, կազմում է ավելին, քան երբևէ նորանկախ Հայաստանի պատմության մեջ տրամադրվել է Արցախին, ես կարծում եմ այս թիվը ինքնին խոսուն է, եւ բացի ֆինանսական աջակցությունից, բնականաբար Հայաստանը Արցախի հետ այդ թվում նաև ռազմական աջակցության նոր մակարդակի պետք է դուրս գա եւ ըստ էության խոսքը դրա մասին է, եթե հարցը վերաբերվում է մեր ծրագրում տեղ գտած ուրեմն ծրագրային դրույթներին եւ որպես տեղի ունեցած արդեն իսկ քայլ, որը կարելի է տեղավորել այդ ծրագրի շրջանակներում, կրկնում եմ, հենց այն ֆինանսական օգնության չափն է, որի մասին որ խոսեցի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ես հետևում եմ բնականաբար ինչպես Հայաստան համայնքական հիմնադրամի կողմից բնակարանաշինությանը եւ ենթակառուցվածքներին հատկացվող 110 միլիարդին, այնպես էլ կառավարության կողմից տարբեր սոցիալական ծրագրերի հատկացմանը, բայց հարցադրումս վերաբերում էր նոր ձևաչափին, որը ամրագրված էր դեր նախընտրական ծրագրում, եւ ուզում եի հասկանալ, թե սա ինչ ձևաչափի մասին է խոսքը, որը պետք է առավել էֆեկտիվ կամ ավելի խորացնի այդ համագործակցությունը Արցախի իշխանությունների հետ։ Սրա շրջանակներում ես նաև որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահի տեխնացու ցանկանում էի լսել նաև ձեր դիրքորոշումը, ավելի վաղ ձեր ղեկավարի կողմից հնչեցված այս հայտարարության հետ կապված,
եւ հասկանալ արդյոք ձեր այդ դիրքորոշումը պահպանվում է Արցախը Հայաստանն է եւ վերջ արդյոք հիմա էլ կիսում եք այդ դիրքորոշումը եւ խնդրում եմ պատասխանեք այն հարցին թե նոր ձևաչափ ասվածը որը նախատեսված էր Արցախի բլոկում մոտավորապես ինչեր ենթադրում որտեվ կրկնում եմ որ մենք ունենք այդ նոր ձևաչափի առաջարկը որը ըստ էության ձեր կողմից մերժվեց Գամ վերջի հատվածից ձեր հարցի, պարոն Աբրամյան, մենք շատ երկար քննարկեցինք ձեր կողմից նշված հանձնաժողովի ստեղծման եւ գոյության նպատակահարմարությունը, իթիվս այլ արգումենտների, որոնք որ հնչեցին այստեղ, ես կուզեի նաեւ ավելացնել հետեւյալը, ձեր գործընկեր Հայկ Մամիջանյանը շարունակ նաեւ իրավացիորեն ինչ-որ չափով պնդում էր, որ համեմատականներ էր տանում Եվրասիական ինտեգրման հանձնաժողովի եւ Եվրոմիության հետ ինտեգրման հանձնաժողովի հետ, որ ըստ էության այս հանձնաժողովները եւս կարող էին նույնս կազմել արտաքին հարաբերությունների հանձնաժողովի, բայց դրանք այնուամենայնիվ կան, հաշվի առնելով, որ դրանով իսկ մենք ընդգծում ենք կոնկրետ այդ ուղղությունների կարևորությունը Ես արձագանքելով այս պնդմանը ուզում եմ արձանագրել հետևյալը այո այդ ուղղությունները միանշանակ է որ կարևոր են եւ դրանով է պայմանավորված այդ հանձնաժողովների գոյությունը սակայն ես դուք կհիշեք ես մի քանի անգամ փաստեցի որ Արցախը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության առանցքը եւ եթե կարելի է ասել որ Եվրասիական ինտեգրումը եւ Եվրոմիության հետ ինտեգրման գործընթացները կարևոր են, դրանք իմ խորին համոզմամբ Հայաստանի արտաքին քաղաքականության կարևոր սակայն էլեմենտներ են, բաղադրիչներ են, բայց ոչ մի դեպքում չի կարելի դրանք համարել մեր արտաքին քաղաքականության առանցքը համեմատ Արցախի հարցին։ Այդ իսկ պատճառով մենք մեր հիմնավորումներում բազմիցս հայտարարեցինք, ասացինք ներողություն, ավարտեմ, որ հաշվի առնելով, որ Արցախը հանդիսանում է մեր արտաքին քաղաքականության առանցքը, դա նշանակում է, որ արտաքին հարաբերությունների հանձնաժողովը մեծապես զբաղվելու է հենց Արցախի հարցերով։